Մաքսիմ Հակոբի Մանուկյան։ Ծնվել է 2002 թվականի մարտի 8-ին Ռուսաստանի Դաշնությունում։ 2008 թվականին ընդունվել է Արարատի մարզի Ոստանի միջնակարգ դպրոց, ստացել է 9 ամյա կրթություն։ Այնուհետև ուսումը շարունակել է Արտաշատի պետական քոլեջի ատամնատեխնիկ բաժնում։ 2020 թվականին ավարտել է քոլեջը։ Բանակ գնալ շատ էր ցանկանում։ Իր խոսքերում միշտ նշել է, որ իսկական տղան պիտի ծառայի։ Երբ զորակոչի վերջին օրերն էին մոտենում ու իրեն դեռ չէին կանչել զինկոմիսարիատից, ինքն է գնացել այնտեղ, հարցրել իրեն ինչու չեն կանչում։ Ասում էր, եթե գնալս հետաձգեն մինչև ձմեռ, դիմում կգրեմ, որ հիմա տանեն։ Երբ արդեն պարզ դարձավ բանակ գնալու օրը, շատ էր ուրախացել։ Բանակ է զորակոչվել 2020 թվականի օգոստոսի 14-ին։ Ծառայությունը անցկացրել է Ֆիզուլիի շրջանում։ Վերջին անգամ իր հետ խոսել է հորաքրոջ տղան սեպտեմբերի 27-ին։ Ասել է, տանը ասա լավ եմ, չեմ ուզում իրեն զանգեմ, մաման կրակոցի ձայներից կարհանգստանա։ Տան անդամները այդպես էլ վերջին անգամ չխոսեցին Մաքսիմի հետ, չլսեցին նրա ձայնը։ Ցուցաբերած քաջության ու խիզախության համար Արցախի հանրապետության նախագահի կողմից հետ ահու պարգևատրվել է մարտական ծառայություն շքանշանով։ Մաքսիմ Մանուկյանը Արցախյան երկրորդ պատերազմի առաջին զոհերից էր։ Առաջին տեղում դրեց հայրենիքի պաշտպանությունը, կռվեց եւ քաջաբար զոհվեց։ Thank you.